յոթ վայր, որտեղ պետք չէ ծանոթանալ տղամարդու հետ։ Չնայած որ մեր օրերում մարդիկ ավելի շատ սկսել են ծանոթանալ on-line հարթակներում, դեռևս բնական ծանոթությունները արդիական են։ Սակայն կան վայրեր, որտեղ ամեն դեպքում պետք չէ նոր ծանոթություններ փնտրել։ Ահա յոթ վայր, որտեղ պետք չէ ծանոթանալ տղամարդու հետ, ըստ Enter Train առաջին ԵՄԿ-ի։ Պոլիկլինիկա։ Եթե դուք միասին հերթում սպասում եք բժշկի մոտ մտնելուն եւ նա փորձում է ձեզ հետ ծանոթանալ, ապա ամենայն հավանականությամբ ոչ մի լուրջ բան լինել չի կարող։ Նա պարզապես ցանկանում է սպասելու ընթացքում ինչ-որ զբաղմունք գտնել։ Աշխատանքի ընդունվելու հարցազրույցի ժամանակ։ Դուք առաջին հերթին եկել եք աշխատանքի ընդունվելու, այլ ոչ սիրային հարաբերություններ հիմնելու։ Հետևաբար, եթե գործատուն կամ ձեզ հետ հարցազրույց վարող անձը ֆլիրտի է դիմում, անցնելով թույլատրելիի սահմանները, հստակ հասկացրեք, թե ինչի համար եք եկել։ Ձեզ պետք է աշխատանքի ընդունեն մասնագիտական որակների համար, այլ ոչ գեղեցիկ աչքերի։ Մետրո։ Եթե դուք սպասում եք ձեր գնացքին եւ այդ ընթացքում ձեզ մոտենում են եւ փորձում ծանոթանալ, լուրջ մի ընդունեք։ Նմանատիպ վայրերում տղամարդիկ պարզապես ժամանակը հետաքրքրացնելու համար վարժվում են աղջիկներին խոսեցնել։ Մարզասրահ։ Մարզասրահում ծանոթանալը լավագույն միտքը չէ, քանի որ դուք երկուսը մեղմ ասած լավ տեսքի չեք լինելու, քրտնած, թափթփված, տհաչոտով։ Տպավորությունները հաստատ լավը չեն լինելու։ Հաջորդը՝ լողավազա։ Կրկին լավագույն վայրը չէ նոր ծանոթությունների համար։ 6-րդ՝ վերելակում կամ շենքի շքամուտքում։ Իհարկե հարևանների հետ ծանոթ լինելու մեջ ոչ մի վատ բան չկա, սակայն հարևանի հետ հարաբերությունները կարող են խնդրահարույց լինել։ Այսպիսով խախտվելու է ձեր անձնական տարածքը։ Նա կարող է տեսնել, ինչպես անսպասելիորեն ձեր տուն եկավ ձեր նախկինը, կամ էլ հարցաքննել, թե ինչու եք դուք ուշ վերադառնում տուն։ Իսկ եթե ձեր հարաբերությունները չստացվեն, ձեզ համար բավական անհարմար կլինի նույն շենքում ապրել նրա հետ։ Եվ 7-րդ՝ ինքնաթիռում։ Եթե երթուղայինում կամ ավտոբուսում տհաճ հարևանից դուք կարող եք ազատվել հաջորդ կանգառում իջնելով, ապա ինքնաթիռում դատապարտված եք ամբողջ ընթացքը նրան հանդուրժել, չէ՞ որ չեք կարող նրան ինքնաթիռից ցած գցել։ Իհարկե այսպիսի խոսքը, որ կանոնները ստեղծված են նրա համար, որպեսզի դրանք խախտես, ընտրեք ինքներդ համաձայնեք այս կետերի հետ, թե ոչ։ Ձեզ հաճելի հանդիպումներ եմ մաղթում։